Ողջույն եթերում բուժ ինֆոն է, լավագույն բժշկական տեղեկատվական հաղորդումը լավագույն բժիշկներով և իհարկե լավագույն բժշկական խորհուրդներով։ Այսօրվա մեր գլխավոր թեման նվիրված է ցավոք սրտի բավականին ծանր հիվանդության, որի պատճառով տարեկան մոտավորապես 150 կին Հայաստանի Հանրապետությունում մահանում է։ Մահանում է ընդ որում բավականին դաժան ցավոտ, այսպես հիվանդության տարիների կամ ամիսների ընթացքում, հիվանդություն, որը իրականում կարելի էր 100%-ով կանխարգելել։ Մենք այսօր խոսելու ենք Արգանդի պարանոցի քաղցկեղի մասին, կունենանք հրաշալի հյուր, բայց ինչպես միշտ սկսում ենք տեսանյութից։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների, Արգանդի պարանոցի քաղցկեղը երկրորդ ամենատարածված քաղցկեղն է կանանց շրջանում։ Աշխարհում տարեկան գրանցվում է մոտ 530,000 նոր դեպք և 270,000 մահ։ Ինչ վերաբերում է Հայաստանին, տարեկան ախտորոշվում է Արգանդի վզիկի քաղցկեղի մոտ 300 դեպք։ Այս տեսության համաձայն Արգանդի վզիկի քաղցկեղ առաջացնում է սեռական ճանապարհով փոխանցվող մարդու պապիլոմավիրուսը։ Այսօր Արգանդի պարանոցի քաղցկեղը քաղցկեղի միակ կանխարգելվող տեսակն է համարվում, որի կանխարգելման գործում մեծ դեր ունի մարդու պապիլոմավիրուսի դեմ պատվաստումը։ Այն 2017 թվականից արդեն ընդգրկված է Հայաստանի իմունիզացիայի ազգային ծրագրում։ Արգանդի պարանոցի քաղցկեղի բուժումը շատ անհատական է, կախված պրոցեսի տարածման աստիճանից, հիվանդի ընդհանուր վիճակից, տարիքից և այլն։ Կիրառվում են վիրահատական, քիմիոթերապևտիկ, համակցված և կոմպլեքսային բուժման մեթոդներ։ Հիվանդության բուժման արդյունավետությունը և ելքի կանխագուշակումը կախված են վաղ ախտորոշումից, ուստի շատ կարևոր են կանխարգելիչ հետազոտությունները։ Այսպես հարգելի հեռուստատեսողներ, ներկայացնեմ իմ այսօրվա հյուրին, Հայ-ամերիկյան առողջության կենտրոնի վիրաբույժ գինեկոլոգ Իրինա Սահակյանը, ողջույն բժշկուհի։ Արգանդի պարանոցի քաղցկեղ Հայաստանում տարեկան 250-ից 280 դեպք, տարեկան մոտավորապես 150 մահ, իրականում մահեր, որոնք պետք է չլինեին, մենք կարող էինք իրականում այս թիվը հասցնել 0-ի և պետք է փորձենք դրան հասնել։ Ինչպես, երեք փորձենք հասկանալ նախ և առաջ, կարող է արդյոք կինը, առողջ կինը գիշերը քնել, առավոտյան արթնանալ Արգանդի պարանոցի քաղցկեղով։ Ընդհանրապես մեկ գիշերվա ընթացքում միանշանակ դա չի կատարվում, սա տարիների հետևանք է։ Անգամ 2-10 կամ 100 գիշերվա ընթացքում սա տեղի չունի։ Միանշանակ, մոտավոր կարող է 15 տարիների ընթացքում այս պրոցեսը լինել, և եթե կինը ժամանակին այցելի բժշկի և ժամանակին ախտորոշվի դեռ նախաքաղցկեղային փուլը, որովհետև մինչև վերածվել այս վիճակի, կնոջ մոտ լինում են նախաքաղցկեղային փոփոխություններ, որոնք են դրանք, ի սկզբանե ասենք, որ ասեք, ես գրեմ։ Շատ լավ։ Նախաքաղցկեղային հիվանդություն, այսպես ասած, դիսպլազիաներ Արգանդի պարանոցի սկսում են դեռ սին 1-ից, այսինքն թեթև աստիճանի դիսպլազիա Արգանդի պարանոցի, հաջորդը գալիս է միջին ծանրությունը սին 2-ից, և արդեն երրորդը սին 3, և կա ինսիտու, այսինքն քաղցկեղ տեղում։ Զրոյական փուլ։ Զրոյական փուլ, այո։ Այստեղից այստեղ ինչքան ժամանակ է անցնում մոտ 95% դեպքերում։ Միջինը 15 տարի ժամանակ է հարկավոր, որպեսզի սին 1-ից արդեն պարանոցը վերածվի 0 աստիճանի, իսկ հետո արդեն նույնիսկ 10-ից 15 տարի։ Այո։ Մենք ունենք իհարկե շատ ագրեսիվ ձևեր, շատ ագրեսիվ ասելով, այդ 5% դեպքերն են մոտավորապես, երբ մենք խոսում ենք 3 տարվա մասին, այնպես չի, այլի եմ ասում, այն գիշերը քնեցինք առավոտյան արթնացանք և քաղցկեղ չի կարող լինել, այսինքն մեզ առնվազն այն ամենավատ դեպքում անհրաժեշտ են տարիներ։ Այո։ Արդյոք մենք կարող ենք հայտնաբերել օրինակի համար այս սին 1-ի ժամանակ։ Միանշանակ։ Ինչ է մեզ դրա համար անհրաժեշտ։ Ընդհանրապես անհրաժեշտ է, որպեսզի կինը այցելի գինեկոլոգի և հանձնի այսպես կոչված և արդեն շատ տարածված պապքսու կոչվածը, թեկուզ բջաբանական հետազոտություն, նույն ցիտոլոգիական հետազոտություն, դրանք բոլորը նույն քսուկի մասին են խոսում, և ընդհանրապես այդ մի քսուկով կարելի է իմանալ Արգանդի պարանոցի բջիջների վիճակը նույնիսկ ամենավաղ փոփոխության շրջանում, սին 1-ի ժամանակ, և նույնիսկ սին 1-ի հետազոտություն է։ Ոչ, իհարկե ոչ, միանշանակ կինը գոնե 1 տարվա ընթացքում կարող է իր համաժամանակ տրամադրել և այդ քսուկը հանձնել, իսկ դա էֆեկտիվությունը բավականին մեծ է, և խոսքը գնում է կնոջ կյանքի մասին և որակով կյանքի մասին։ Հարգելի հեռուստատեսողներ, Հայաստանի Հանրապետությունում
ցանկացած 30-ից 60 տարեկան ցանկացած կին կարող է գնալ իր տեղամասային տարածքային պոլիկլինիկա եւ բացարձակ անվճար կերպով հանձնել այդ պապ տեստը։ Եվ ձեզ մոտ կարող են հայտնաբերել այս սին 1-ը, սին 2-ը, սին 3-ը, անկամ քաղցկեղի զրոյական փուլը, այստեղ դեռ ոչինչ ձեզ չի սպառնում։ Անկամ քաղցկեղի զրոյական փուլում ձեր արգանդը չի հեռացվել ու դուք երեխաներ ունենալու հնարավորությունը չեք կորցնում, մենք կարող ենք փոքր միջամտություն կատարել եւ սա վերացնել, որպեսզի ինքը չդառնա արդեն բուն քաղցկեղի, այն որ ասում ենք առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդ փուլերը, երբ որ կան արդեն սրանք իսկական քաղցկեղի, այսպես այն կյանքին վտանգ սպառնացող։ Հիմա հարց է առաջանում, բա որտեղից տարեկան են 250-ից 280 կանայք, որոնց մոտ այս քաղցկեղը հայտնաբերվում է։ Ինչ են արել այդ կանայք։ Դրա մասին նույնպես շատ խոսվում է, ես կարծում եմ կանայք մեծ ամասամբ տեղեկացված են մարդու պապիլոմավիրուս կոչվածի մասին, որը իհարկե ունի 200 եւ ավելի շտամներ, բայց կան հատուկ բարձր օնկոգենության պոշտված շտամներ, որոնք հենց առաջացում են արգանդի պանոցի քաղցկեղը, եւ հետաստիճան ժամանակերպ կինը քսուկի միջոցով հանձնում է պապիլոմավիրուսը, պատասխանի մեջ լինում են օնկոգեն շտամները 16-ը, 18-ը, 31-ը, 33-ը, որոնք արդեն ահազանգ են, որպեսզի կինը ավելի շատ իր, այո, եւ շատ ավելի պարտաճանաչ հանձնի իր պապ քսուկը։ Այսինքն նայեք ինչ է տեղի ունենում։ Բոլոր այն կանայք, որոնք ունեն արդեն այս զարգացած քաղցկեղը, ասում են իրենց բոլորի մոտ հայտնաբերվում է մարդու պապիլոմավիրուս ասածը, այդ HPV ասածը։ Իդեպ դա բացարձակ չի նշանակում, որ եթե կինը ունի պապիլոմավիրուս, ապա իր մոտ պետք է քաղցկեղ զարգանա։ Ոչ, դա բացարձակ պատահած չի, դա ընդամենը նպաստող գործոն է։ Ուղղակի եթե այս վիրուսը չլիներ, քաղցկեղ չէր լինելու, բայց եթե վիրուսը կա, այսինքն դուք հայտնաբերեցիք, որ ձեզ մոտ վիրուսը կա, դուք ուղղակի պետք է ավելի ուշադիր լինեք։ Չի նշանակում, որ բացարձակ երբեք չմտածեք, վայ, վիրուսը հայտնաբերվել է, ես էսա իմ մոտ քաղցկեղը զարգանա։ Ոչ, դուք ընդամենը պետք է ուշադիր լինեք եւ թույլ չտաք, որ ստեղից գա հասնի այստեղ։ Ընդամենը այդքանը։ Պապիլոմավիրուսի դեմ նույնպես Հայաստանի Հանրապետությունում կա ծրագիր, այսինքն մինչև սովորա, այո, կա պատվաստանյութ, որով դուք կարող եք ձեր 7000 աղջիկներին պատվաստել, որպեսզի նա վաղը, մյուս օր պապիլոմավիրուսը փոխանցվում է սեռական ճանապարհով։ Միայն սեռական ճանապարհով, այսինքն որպեսզի, երբ որ նա ամուսնանա, իր ամուսինը, իր պարտնյորը, եթե ունենա վիրուսը, ինքը չի վարակվի։ Այսինքն արդեն իսկ խոցելի չէ այդ վիրուսի նկատմամբ։ Եթե ինքը չի վարակվում, ուրեմն ինքը չի էլ կարող հիվանդանալ։ Պապիլոմավիրուսի մասին եւ պատվաստանյութի մասին մենք ունենք տեսանյութ, ինձ թվում է այ մասնագետը, որը պատասխանատու է այս ծրագրի համար, շատ լավ կպատմի մեր հեռուստադիտողին։ Մարդի պապիլոմավիրուսի հանդեպ մարդկությունը սկսել է պայքարել բավական վաղուց։ Առաջին պատվաստանյութը ներկայացվել է 2006 թվականին։ Եվ 2006 թվականից սկսվել է կիրառվել, առաջինը Ամերիկայի Միացյալ Նահանգներում, հետո կամաց-կամաց սկսեց տարածվել, ու հիմա բավական շատ երկրներում, 80-ից ավելի երկրներում կիրառվում է, եւ դրանց մեծ մասը զարգացած երկրներն են։ Եվրոպա, Հյուսային Ամերիկա, Ասիայի երկրները, Ճապոնիա, Հոկեան որոշ երկրներ, եւ 2017 թվականի վերջին նաեւ ներկայացվեց Հայաստանում որպես օրացուցային պլանի մաս, սակայն դրանից առաջ եւս Հայաստանում կային գրանցված պատվաստումներ, որոնք բավական երկար ժամանակ իրավում են, ուղղակի դրան գրանցվել էին մասնավոր հիմունքները եւ միայն վճարով երկ իրավում։ Եվ խոսելով պատվաստանյութի որակի մասին կամ արդյունավետության մասին, մենք կարող ենք նշել երկու գործոն։ Մեկը միջազգային է, որը բավական փորձ, բավական քանակ կուտակել է, եւ դրա հիման վրա կարելի է արձանագրել, ինչը եւ նաեւ անում են, վիրուսի շրջանառության շեշտակի անկում եւ նախակասկածային վիճակների պակասում այն խմբերի մոտ, ովքեր որ ստացել են պատվաստումը։ Մենք ունենք մոտավորապես 45,000 հոգի պատվաստված արդեն, չենք ունեցել որևէ լուրջ կողմնակի ազդեցություն,
Կուզենայի ուղղակի հիշեցնել, որ Հայաստանում օրացության պլանի մեջ ներգրավված են 13-ից 14 տարեկան աղջիկները, սակայն լրացիչ հնարավորություն ստեղծվել է ու չափահասները մինչև 45 տարեկանը անկախ սեռից կարող են ստանալ պատվաստանյութը անվճար։ Օգտվեք ճիշտ իրականության աղբյուրներից, օգտվեք հուսալի տվյալներից և կայացրեք ձեր գիտակցված որոշումը։ Տեսեք, պատվաստանյութը ունենք, պապ տեստերը անվճար ունենք, ամեն ինչ ախտորոշելու հնարավորություն ունենք, հիմա ևս մի հատ սարսափելի թիվ եմ ուզում ներկայացնեմ մեր հեռուստադիտողին, տեսեք, մենք ասում էինք էստեղից, էստեղ մինչև զրոյական փուլ մենք ունենք 10-15 տարի, հետո ինչ-որ ժամանակահատված էլ ես առաջի երկրորդ փուլ, հա, էլի տարիների մասին է խոսքը, իսկ դու գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունում մոտավորապես 63-64%-ը հայտնաբերված արգանդի պարանոցի քաղցկեղի հայտնաբերվում է երրորդ-չորրորդ փուլերում, այսինքն ուշացած փուլերում, էստեղ էլի ենք հարցնում, ինչու մեր կանայք չեն գնում բժշկի, ինչու չեն հետազոտվում, այն ինչ կասեք բժշկուի։ Երևի թե մտածում են դելա ոչինչ կանցնի, տան գործերը, երեխաները և անընդհատ այդպես ընկնելով կենցաղային խնդիրների ետևից, ընդհանրապես մի օր, մի քանի ժամ չեն տրամադրում իրենց և այդ որոշակի գինեկոլոգիական հետազոտություններ չեն անցնում, կարծում եմ պատճառը դրանում է, բայց պրոպագանդելով և խոսելով այս խնդրի մասին և այս պրիմիտիվ հետազոտությունների արկայության մասին, կարծում եմ ահագին որոշակի փոփոխություններ կատարվել են արդեն և կանայք հաճախում են բժշկի և նաև լինում են դեպքեր, երբ որ վաղ ժամկետում դիսպլազիաները հայտնաբերվում են, իհարկե, և կնոջ կյանքը և ռեպրոդուկտիվ ֆունկցիան շատ կարևոր պահպանվում է, այսինքն այս դիսպլազիաների առկայությունը դեռ չի նշանակում, որ կինը երեխա չի կարող ունենալ, ընդհակառակը, սա այն եզակի նախաքաղցկեղային վիճակներից է, որ կնոջը հետագայում հնարություն տալիս մայրանալու և երբեմն նույնիսկ ինքնույն ծնդաբերելու։ Բուժման համար ծախսվում է 5 րոպե, այն ինչ որ իհարկե մենք չենք կարող ասել արդյոք բարդացած փուլերի մասին, ի դեպ դուք ասում եք, որովհետև հիմնականում ընկնում են իրենց երեխաներով, տնային հոգսերով, ես այ երեխաներ բարի վրա այսպես լայն ժպիտ տեսա մեր մանկական անեսթեզիոլոգիա և ռեանիմատոլոգիայի ռեզիդենտ Մանյա Սարգսյանի մոտ, եկեք վատ թեմաներից շեղվենք, գնանք դեպի երեխաները, մի քիչ ավելի ժպիտով լավ թեմայի, ողջույն։ Բայց և անդրադառնանք երեխաների կրծքով կերակրման խնդրին։ Եվս մի խնդիր, որի մասին էլի այսպես լայն պրոպագանդա է գնում, որ պետք է լավ է, բայց շատ մամաներ նախընտրում են արհեստական այդ կերերը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը խորհուրդ է տալիս սկսել կրծքով կերակրումը կյանքի առաջին ժամերից ու մինչև 6 ամսական երեխային կերակրել բացառապես կրծքով։ Իսկ հետո, երբ ավելացնում են հավելյալ սնունդը, մինչև 2 տարեկան և ավելի արդեն թողնում են երեխայի և մայրիկի ցանկությանը կրծքով կերակրումը։ Երեխայի ու մայրիկի ցանկությունը ինձ դրեք, նստում են իրար կող, 2 տարեկան երեխան և մաման, ասում է դե բալես, ասա տեսնենք ինչ ենք անում, այս օրվանից էլի շարունակում ենք ես կրծքով կերակրել, թե նստես հետներս հաց ուտես, էլի, հա, մոտավորապես այդպես է։ Դե վերին սահման չի դրվում կրծքով կերակրման։ Կարող եք, օրինակ, դուք տարբերակում դնել, նայեք երեխային, ասեք, այս երեխան բնական սնուցմամբ երեխա է, այս մեկին արհեստական սնուցում են տվել։ Կա ձեր կարծիքով տարբերություններ։ Իհարկե, երբ ընտրվում է արհեստական սնուցում, այսինքն կատնախառնուրդի են անցնում, դա լինում է խիստ ցուցումներով և ընտրվում է հատուկ ֆորմուլա կախված երեխայի առողջական վիճակից և ըստ պահանջների, բայց ընդհանրապես կրծքի կաթը համարվում է ամենաադեկվատ և ամենաբալանսավորված սնունդը նորացնի համար, որովհետև բացի սննդարար նյութերից այն նաև պարունակում է իմուն կոմպոնենտներ իր մեջ, հակամարմիններ, որոնք անցնում են երեխային, մինչ այդ սկզնական շրջանում երեխայի օրգանիզմը ինքնուրույն չի կարող սինթեզել դրանք, այսինքն երկու կողմից լավ է լինում երեխայի համար այդ սնունդը։ Չէ՞ որ այս կատնախառնուրդները ստեղծում են շատ լուրջ լաբորատորիաներ, իրենք մանրակրկիտ հետազոտություններ, ամեն ինչ միլիգրամներով, որ նրանք այսպես գրած է, թե ինչից, այսքան չկա այդպիսի կատնախառնուրդ, որը լինի ավելի լավը, քան մայրական կաթը, լավ գոնե հավասար լինի մայրական կաթին։ Ոչ։
չկա։ Ոչ։ Այսինքն այդ լաբորատորիանից ոչ մեկը դեռևս չի հասել։ Նյութերի առումով, զուտ ցնուցման առումով, այսինքն սպիտակուցներ եւ այլ նյութեր հնարավոր է փոխարինեն բոլորը, բայց քանի որ մայրական օրգանիզմը հակամարմիններ է տալիս, տալիս է տարբեր փոքրիկ, չգիտեմ, ալերգեններ, բաներ, որոնք ինքը իր սնունդով է անցնում երեխայի օրգանիզմ, այդ ամբողջը միայն մոր օրգանիզմից կարող է գալ։ Բացառված է որևէ։ Այո, եւ բացի ուղակի սնունցումից կրծքով կերակրումը մի հատ շատ լուրջ խնդիրել է լուծում, երեխայի մոտ ապահովության զգացում է առաջացնում։ Այսինքն այդ կրծքով կերակրման պրոցեսը, ակնային կոնտակտը, մաշկային շփումը երեխայի մոտ ապահովության զգացում է առաջացնում։ Այսինքն եթե դուք ուզում եք, որ ձեր երեխային շրջապատեք սիրով եւ հոգատարությամբ, այնպես ինչպես մեր գործընկեր Polpharm-ը տեղագործական ընկերությունը, ապա ձեր երեխային կրծքով կերակրեք, գրկեք նրան, սիրեք նրան եւ մի մտածեք մենակ ձեր հարմարավետության մասին, ավելի շատ մտածեք ձեր երեխայի առողջության մասին։ Ամենաթանկ այս կատնափոշիները, ասենք սննդային ոնց են կոչվում, կատնախառնուրդները երբեք ու երբեք չեն կարող փոխարինել մայրական կաթի։ Կարևոր հանգամանքեր կա, կնոջ օրգանիզմին նույնպես օգտակար է կրծքով կերակրումը, այսինքն սննդաբերությունից հետո արգանդի կրճատումը ավելի արագանում է կրծքով կերակրման շնորհիվ, ինքը հավելյալ կալորիաների ծախս է, որը նիհարելուն է նպաստում, եւ նաեւ կրծքագեղձի եւ արգանդի վզիկի քաղցկեղի ռիսկն է նվազում, ծվարանների քաղցկեղի ռիսկն է նվազում։ Շատ բարի։ Իտեպ, եթե մենք խոսում ենք քաղցկեղի մասին, կա նաև այսպիսի հարց է առաջանում, արդյոք եթե ցավոք սրտի կերակրող մամայի մոտ հայտնաբերվել է քաղցկեղ, պետք է շարունակել կերակրումը թե դադարեցնել։ Տեսեք, լավ հարց է։ Իրականում քաղցկեղը հակասությում չէ կրծքով կերակրման, զուտ քաղցկեղը որպես հիվանդություն, բայց չի կարող երեխային կրծքի կաթով վարակել քաղցկեղ։ Ոչ, կրծքի կաթով հնարավոր չէ վարակել քաղցկեղով, սակայն մի այլ հարց կա, որ կնոջ օրգանիզմը եւ նրա առողջական վիճակն է վատ լինում, նա այդ ուժած լինում, դրա համար չի կարողանում կերակրել, եւ երկրորդ հարցը, երբ սկսվում է արդեն բուժումը, քիմիոթերապիան սկսվում է, այդ ժամանակ այդ պրեպարատներն են հակացում կրծքով կերակրման։ Բնականաբար արդեն այդ կաթը պիտանի չէ։ Այո, այդ կաթը։ Դե ճարգելի հերթատողներ, սա ծնողներին խորհուրդներն էին այսօր մանկական անեսթեզիոլոգիայի եւ ռեանիմատոլոգիայի ռեզիդենտ Մանյա Սարգսյանի կողմից, շնորհակալություն բժշկուհի։ Իսկ մենք վերադառնանք, մենք այստեղ երկար Իրինա Տիգրանայի հետ բացատրում էինք, որ բոլոր շանսերը ունեն կանայք քաղցկեղը կանխարգելելու, ամենավաղ էտապում հայտնաբերելու, բայց ցավոք սրտի, եթե այնուամենայնիվ այդ ամեն ինչը չի արվել եւ կինը 30-ից 60 տարեկան կինը գնաց իր պոլիկլինիկա եւ նրան ասացին, գիտեք, ձեզ մոտ խնդիր կա, այսինքն ինչ վերջացավ ամեն ինչ։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ, էլի տարբերակ ունենք։ Միանշանակ ունենք, ուղղակի կուզենամ մատնանշել նաեւ այն նշանների կլինիկական երևույթների վրա, որի դեպքում դա կնոջը պետք է որոշակիորեն անհանգստացնի եւ կինը դիմի։ Ավելի շուտ գնա։ Ավելի շուտ, այո, որ իրեն այդպիսի տհաճ ախտորոշում չասեն։ Ցավոք, վատը այն է, երբ որ վաղ շրջանում արգանդի պարանոցի դիսպլաստիկ փոփոխության ժամանակ դեռ ոչ մի կլինիկական երևույթ չի լինում։ Դրա համար մենք միշտ կնոջը հորդորում ենք եւ ասում ենք, որ պապկսուկը պետք է հանձնել անկախ գանգատի առկայությունից։ Առողջ վիճակ։ Այո, դա սկրինինգ հետազոտություն է, դա պետք է կինը տարին 1 հանձնի եւ հատկապես խոցելեն ռեպրոդուկտիվ տարիքի կանայք, եւ եթե իսկ արդեն այնտեղ պրոցեսներ են տեղի ունենում եւ կինը հատկապես ունենում է կոնտակտային արունահոսություն, կոնտակտից հետո քսվող բնույթի թեկուզ արունային արտադրություն սեռական ուղիներից, միանշանակ կինը պետք է դիմի գինեկոլոգի։ Պարտադիր չէ, որ այդ կլինիկական երևույթի պատճառը լինի պարանոցի դիսպլազիան կամ քաղցկեղը, բայց դա շատ բնորոշ է տվյալ պաթոլոգիային։ Տեսեք, եթե անգամ մեզ այստեղ անախորժություններ են սպասում, տեսեք, այսօր մենք նշում ենք, որ 30-ից 60 տարեկան ցանկացած կին կարող է գնալ իր պոլիկլինիկա, հանձնել այնտեղ անալիզները, պապկսուկ ասած, շատ-շատերը ասում են, «Պա գիտեք, մենք այդքան էլ չենք վստահում, գուցե այստեղ բոլորը ձգտում են գալ Երևան, գալ մասնագիտական կենտրոններ»։ Անգամ դրա կարիքը այսօր չունեք։ Մասնավորապես մեր կենտրոնը Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնը ունի առողջապահության նախարարության հետ պայմանավորվածություն։ Եթե դուք գնում եք, հանձնում եք անալիզներ եւ ձեզ մոտ հայտնաբերվում է այդ S2-ը, S3-ը, քաղցկեղի զրոյական փուլը կամ քաղցկեղը, ապա դուք
ձեզ տրվում է ուղեգիր, որով որ ձեզ ուղեգրում են, որ դուք գաք կրկնակի հետազոտության, ավելի խորը հետազոտության Հայ-Ամերիկյան առողջության կենտրոն, գալիս եք մեր բաժանմունք, հենց մենք ենք դրանով զբաղվում։ Նորից անվճար հանձնում եք այդ անալիզը, կրկին հանձնում ենք, ստուգում ենք, եթե հաստատում ենք, արդեն երկրորդ կարծիք մասնագիտական նեղ լաբորատորիայի օգնությամբ, եթե հաստատում ենք, նոր հետագայում արդեն խոսում ենք բուժումների մասին, կազմակերպում ենք բուժումները, եթե մենք հայտնաբերում ենք վաղ էտապներում, մենք կատարում ենք մեծ վիրահատություններ, այո, սրանց մասին չի խոսքը, եթե մենք արդեն սա բաց ենք թողել, արդեն քաղցկեղի պարագայում, մենք կատարում ենք էլի շանսեր ունենք, ցավոք սրտի դա արդեն բարդ վիրահատություն է, մեծ վիրահատություն է, դրանից հետո դուք երեխաներ չեք կարող ունենալ, որովհետև հեռացվում է արգանդը պարանոցով, ծվարաններով, փողերով, հեշտոցի վերին երրորդով, կատարվում է լիմֆոդիսեկցիա, հա, ծանր 4-5 ժամանոց վիրահատություն, բայց դրանից հետո ճառագայթային թերապիա, անհրաժեշտության դեպքում քիմիոթերապիա, բայց էլի մենք ունենք բազմաթիվ հիվանդներ, որոնք որ առողջանում են, մասնավորապես եթե մենք այս փուլերում ենք հայտնաբերում, առողջացման տոկոսը կարող է հասնել 90%-ի, էլի շանսը շատ բարձր է, պաստորեն դուրս է գալիս, որ մենք կորցնում ենք հիմնականում այս երրորդ չորրորդ փուլերում հայտնաբերված պացիենտներին, ինչի համար, բացարձակ անիմաստ։ Այ հիմա հերոստացության առջև նստած ձեր մամային կամ ձեր կնոջը, դուք հենց հիմա համոզեք, թող ինքը վաղը առավոտյան արթնանալուց, թող աշխատանքի չգնա, լավ, ոչինչ, մի կես ժամ ուշ գնա, մի ժամ ուշ գնա, համոզեք, թող ինքը վաղը առավոտյան արթնանա, գնա իր պոլիկլինիկան, մի հատ այդ պապ տեստը ոչ ցավոտ է, ոչ բան, դա ոչինչ է, դա ընդամենը կես րոպեից 1 րոպեանոց պրոցեդուրա, այդ կես րոպեն հանձնեք այդ անալիզը, մենք ձեզ կտանք հստակ պատասխան, դուք այդ կես րոպեին արժանի եք, հանձնեք այդ անալիզը ու եղեք առողջ։ Իդեպ, հարգելի հեռուստատողներ, եթե դուք չեք հասցրել դիտել մեր հաղորդումը ամբողջությամբ կամ բաց եք թողել ձեզ համար ամենակարևոր հատվածները, դուք կարող եք Շան Digital TV հավելվածի օգնությամբ, Ketchup-ի օգնությամբ գտնել այդ հատվածները ձեզ համար ամենահարմար վայրում, ամենահարմար ժամանակահատվածում և դիտել մեր խորհուրդները։ Իմ հյուրը այսօր Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնի գինեկոլոգ Իրինա Սահակյանն էր, շնորհակալություն, մնացեք մեզ հետ։ Ամանորյա ակցիա, բաժանորդագրվիր մինչև 2020 թվականի հունվարի 13-ը, վճարիր 12 ամսվա համար և ստացիր 14 ամսվա բաժանորդագրություն, վճարիր 6 ամսվա համար և ստացիր 7 ամսվա բաժանորդագրություն, և ուշադրություն, նվեր Հայաստանի բաժանորդերին, հավելվածի ալիքները կկրկնապատկվեն։ Շարունակենք մեր հաղորդումը գեղեցկության գաղտնիքներ խորագրով, որ ինչպես միշտ մենք բացահայտում ենք մեր գործընկերների, Արգինե Դավթյան բժշկական կենտրոնի մասնագետների հետ, և այսօր մենք խոսում ենք կենտրոնի գինեկոլոգ, բժշկական գիտությունների տեխնացու Լիլիթ Քոչյանի հետ, ողջույն բժշկուհի, և խոսելու ենք շատ հետաքրքիր թեմայի մասին, պլազմոլիֆտինգի մասին կարծում շատերը գիտեն, հետաքրքիր թեմա է, զանազան խնդիրների պարագայում օգտագործում, բայց երբևէ չի խոսվել պլազմոլիֆտինգը գինեկոլոգիայի մեջ, փորձենք հասկանալ, երբ շատ արագ հիշեցնել ինչ է պլազմոլիֆտինգը և կոնկրետ գինեկոլոգիական որ պաթոլոգիաների ժամանակ է այն կիրառվում։ Պլազմոլիֆտինգը էսթետիկ գինեկոլոգիայի միջոցառումներից մեկն է, որը բավականին կիրառական է և շատ հետաքրքիր միջամտություն է։ Նախ ասեմ, որ պլազմոլիֆտինգը դա կնոջ սեփական արյան պլազմայով կատարվող բուժական միջամտությունն է, այսինքն երբ մենք երակային արյունից վերցնում ենք ինչ-որ քանակությամբ, քիչ քանակությամբ, այո, և ցենտրիֆուգում ենք այդ արյունը, ստանում ենք պլազման և սեփական պլազման ներարկում ենք կնոջ անհատվածում, որտեղ դրա անհրաժեշտությունը կա։ Անհրաժեշտությունը որոշվում է իհարկե ցուցումներով, պլազմոլիֆտինգը ունի բուժական որոշակի ցուցումներ, դա մասնավորապես արտաքին սեռական օրգանների սեռական շրթերի չորության դրսևորումներն են, դա կլինի լեկոպլակիայի ժամանակ, կրաուրոզի, թե տարիքային չորության հետ կապված, այդ թվում նաև հեշտոցի պատերի չորության ժամանակ, ինչպես նաև արգանդի պարանոցի, խրոնիկ բորբոքային հիվանդությունների ժամանակ և դաշտանային ցիկլի խանգարումների ժամանակ։
Ենթադրենք, եթե դա կատարվում է սեռական շրթերի չորության ժամանակ կամ լեյկոպլակիայի կրավրոզի ժամանակ, ապա տեղային անզգայացման տակ պլազման ներարկվում է սեռական շրթերի ենթամաշկում։ Եթե խոսքը գնում է հեշտոցի չորության մասին, ապա հեշտոցի պատերում, իսկ եթե արգանդի պարանոցի, ապա արգանդի պարանոցին է ներարկվում, կամ էլ արգանդին, եթե խոսքը գնում է դաշտանային պարբերաշրջանի բացակայության կամ ցավոտ դաշտանի մասին։ Իհարկե, սա բավականին թեթև պրոցեդուրա է իր ընթացքով, ինքը տևում է մոտավորապես ընդհանուր ամեն ինչը մինչև 1 ժամ, ըստ ցուցումների կատարվում է կնոջը 1-2 մինչև 10 անգամ, կախված նրանից, թե ինչ ախտաբանության ժամանակ է եւ ինչ նպատակով է կիրառվում։ Հակացուցումները բավականին քիչ են, դա ուրեմն ծանր հիվանդություններն են, ուռուցքային հիվանդություններն են, հղիությունը կերակրումը եւ իհարկե անհատական անտանելությունը։ Այո, հղիության ժամանակ դժվար է։ Դժվար է, այո։ Ուզում եմ ասեմ, բավականին, այո, ինքը կիրառական միջամտություն է եւ շատ քիչ հակացություններով։ Գիտենք, որ պլազմայում առկա են այսպես կոչված աճի տրոմբոցիտար գործոնները, ինչպես նաև բազմաթիվ սպիտակուցներ եւ ամինաթթուներ, որոնք որ ունեն ուրեմն վերականգնողական եւ հակաբորբոքային ազդեցություն, այսինքն պլազմայի ներարկման իմաստը հենց դրանում է, որ կատարվի տեղային վերականգնումը, հակաբորբոքային ազդեցություն տեղի ունենա եւ ինչպես նաեւ պետք է ասեմ, որ նպաստում է ինչ որ չափով այսպես կոչված խոնավացմանը հեղուկով լցվածության, այսինքն նույն չորությունների դեպքում միանշանակ արդեն կնոջ մոտ առաջանում է բավականին կոմֆորտ վիճակ ինտիմ զոնայում եւ իհարկե երիտասարդացում այդ հատվածների։ Այո, ամենակարևորը դա է։ Իրականում էս ամեն ինչ արվում է նրա համար, որպեսզի դուք երիտասարդանաք եւ եթե դες թվում է, որ դա տարիքի հետ կապված, դες մոտ արդեն ինչի, պարզվում է, որ կա շատ հեշտ մեթոդ, որը որ ոչ մի դեր չի օգտագործում ձեր սեփական արյունը, ձեր իսկ պլազման ձեզ ներարկում են ու հեշտ հանգիստ արագ։ Այո, եւ բոլոր ընկանգատները, որոնք որ կապված են չորության հետ, մասնավորապես արտաքին սեռական օրգանների քորը, տհաճ զգացողությունը, դա է վերանում, ինչպես նաեւ հեշտոցում առկա չորությունը, սեռական հարաբերության ժամանակ դիսկոմֆորտը, բոլոր այդ երևույթները միանշանակ անհայտանում են, ինչպես նաեւ արգանդի պարանոցի քրոնիկ բորբոքային հիվանդությունների ժամանակ, որոնք որ մենք երկարատև բուժում ենք, անթադ ինչ որ ռեցիդիվող կրկնվող երևույթներ են լինում, այդ խնդիրների ժամանակ էլ փաստորեն տեղային հակաբորբոքային ազդեցություն է կատարվում եւ հյուսվածքների վերականգնում։ Գեղեցկության գաղտնիքներ բուժինֆոյի եթերում Արգինե Դարթյան բժշկական կենտրոնից զրուցում են գինեկոլոգ Լիլիթ Քոչոյանի հետ, պլազմոլիֆտինգը այո ունի հրաշալի ազդեցություն, եթե ունեք խնդիրներ, ապա կարելի է դրանք շատ հեշտ լուծել անգամ չկիրառելով որևէ դեղամիջոց։ Շարունակեք դիտել մեր հաղորդումը։ Հունաստանում գեղեցկության չափանիշը Աֆրոդիտեի քանդակն էր, 164 սանտիմետր հասակ, մարմնի 86-69-93 չափեր։ Միջնադարում գեղեցիկ էին համարվում նիհար ու հիվանդագին արտաքինով կանայք։ Վերածննդի դարաշրջանում նորաձև էր կլորիկ կազմվածքը, կանայք հատուկ բարձիկներ էին կրում, որպիսի ուռուցիկ որովայնի տեսք ստանային։ 18-ից 19-րդ դարում մոդայիկ դարձավ նիհարությունը։ 20-րդ դարի 40-ականներից գեղեցկության նորաձևության վրա սկսեցին ակնհայտորեն ազդել զանգվածային դրատվամիջոցները։ 21-րդ դար. Կանանց մեծամասնությունը ձգտում է մոդելային կազմվածքի և որպես կանոն շատերը փնտրում են արագ ու հեշտ տարբերակներ։ Ինչպես հայտնի է, ցանկացած պահանջարկ ծնում է առաջարկ, իսկ վերջիների խայտաբղետությունը ստեղծում է առավել զգոն լինելու անհրաժեշտություն։ Ինչպես արագ նիհարել հարցի պատասխանը, որոնողական համակարգում բավական գայթակղիչ արդյունքներ է տալիս։ Առանց ջանքերի, մասնավորապես առանց մարզումների ու դիետաների, շաբաթական մի քանի կիլոգրամ կորցնելու խոստումներ։ Միամիտ օգտատերի ուշադրությունն ու վստահությունն առավել հեշտ գրավելու համար նման հայտարարություններ տարածողները օգտագործում են նաև հասարակության լայն զանգվածների կողմից ճանաչված ու վստահություն վայելող անհատների անուններ։ Նման իրավիճակում վերջերս հայտնվել է նաև Հայ-Ամերիկյան Առողջության Կենտրոնի վիրաբուժական գինեկոլոգիայի բաժանմունքի ղեկավար, Առողջապահության ազգային ինստիտուտի ուռուցքաբանության ամբիոնի վարիչ, բուժինֆոյի հաղորդավար Վահե Տեր Մինասյանը։
իմացա վերջերս օրեր առաջ, երբ ընկերներս ուղարկի Facebook-ում ինձ link ուղարկեցին, որտեղ պարզվեց, որ ես գովազդում եմ ինչ-որ տարօրինակ ու անհայտ միջոց, Շանթ հեռուստաընկերության, Բուժինֆոյի լոգոները, ես և տակը, որ նիհարել ամսական 25 կիլոգրամով, ընդ որում սա առաջի դեպքը չէր, մի երկու ամիս առաջ են բլեք լատեներ, մենք էլ իրենց պատահաման տեսանք. Հար և նման ծառայությունների ոչ այնքան գրագետ ձևակերպումներում բազմաթիվ են տպավորիչ օրինակները։ Սահմանափակ ժամանակահատվածում մի քանի կիլոգրամով նիհարելու և կյանքը հիմնովին փոխելու մասին։ Եվ այդ ամենը հրաշագործ էլիքսիրի օգնությամբ, որի համար գումար խնայելն այսչափ տպավորիչ գովազդից հետո անտրամաբանական է թվում։ Փորձում ենք պարզել, թե ինչ են առաջարկում նման ընկերությունները այդ ամենով հետաքրքրված սպառողին։ Այսօր ընկերություն բարեկեցի։ Բարեկեցի։ Հայտարարությամբ եմ զանգահարել ձեր հեռախոսահամարը, տեսել եմ Վահե Տերմինասյանի լուսանկարով Բուժինֆոյի տաղավարում հայտարարության մեջ։ Հարեցման հետ կապված։ Ճիշտ եմ զանգահարել։ Այո, ավելի շուտ ուզում եմ վստահ լինել, Վահե Տերմինասյանը կապ ունի ձեզ հետ, իսկապես արդարացնում է այդ միջոցները։ Դե եթե ինքը արդեն գովազդել է, ուրեմն ինքը վստահում է։ Լավ, հակառակ դեպքում չեմ կարծում, դա հանրային հնչեղություն դրանտային։ Շատ լավ, իսկ առողջական վիճակը կարևոր է, թե ձեր առաջարկած միջոցը բոլորին օգնում է։ Մեր առաջարկած միջոցը ինքը անվնաս բան է, իր մեջ չի պարունակում որևիցե հորմոնալ կամ քիմիական հավելում, այսինքն ձեր օրգանիզմը բացարձակ վնաս չի կարող պատճառել։ Վստահաբար կարող եմ մեկ ամսվա մեջ 25 կիլոգրամ նիհարել, մի քիչ անիրական է թվում։ Հա, մեկ ամսվա կուրսով, այո, մեկ ամսվա կուրսով իհարկե այդ արդյունքը կարող եք հասնել։ Մինչ 25 կիլոգրամ նիհարելու համար դուք վճարում եք 72,000 դրամ։ 25 և ավելի դեպքում դուք վճարում եք 102,000 դրամ։ Եթե դուք երկամսվա կուրսն եք ընտրում, ձեզ նվեր ենք տալիս դրա հետ $80 աշխատությամբ և ամերիկյան արտադրության 3%, այսինքն դա Սիլ Մեջիկի հետ, եթե բոլորովին հաճախում և այլ օգտագործեք, դա 3%, ձեզ մոտ էֆեկտը ավելի շատ է լինում։ Նշված էր, որ առանց մարզումների և դիետաների կարելի է նիհարել 25։ Ես ուզում եմ ուղղակի մարդկանց զգուշացնել, որպեսզի զգույշ լինեն։ Ամենայն հավանականությամբ դրան մեջ լինում են լուծողականներ, դրանց մեջ լինում են սովորաբար մի զամուղներ, հա, որոնց ազդեցության տակ դուք հանկարծ սկսում եք այսպես հրաշագործ ձևով նիհարել։ Այսինքն ինչ են անում, ձեր օրգանիզմ ուղղակի քամում են, դրա մեջ նիհարելու հետ կապված ոչ մի ընդհանուր բան չկա, դա լավագույն դեպքում։ Ես ուզում եմ զգուշացնել, որ դրանք կարող են լինել, դրանք դեղորայք չեն բնականաբար, դրանք ոչ մի տեղ գրանցված չեն, և իրենք ուղղակի ընտրում են տարբեր հայտնի մարդկանց նկարներ, անում են Photoshop, բացում են ինչ-որ մի անհայտ տեղ գրասենյակ։ Ճարպակալումը համարվում է դարի հիվանդությունը։ Մասնագետները նշում են, որ դա մի շարք գործոնների արդյունք է, որոնցից են նստակյաց աշխատանքը և արագ սնունդը։ Իսկ նրանք, ովքեր ուզում են նիհարել, պետք է պատրաստ լինեն երկար ու ամենօրյա աշխատանքի։ Ամեն ինչ օրգանիզմում պետք է լինի հարթ և աստիճանաբար։ Ինչպես քաշը մեկ օրում չենք ավելացնում, այդպես էլ մեկ օրում կամ մեկ ամսում չի կարելի հասնել ցանկալի քաշի, որովհետև օրգանները պետք է այդ ծանրաբեռնվածությունից կարողանան դուրս գան։ Ուստի անվտանգ է համարվում ամսական 10-15% քաշի կորուստը, երկրորդ ամսից սկսած և դրանից հետո ամսական 5-7% քաշի կորուստը։ Բացարձակ չեմ պատկերացնում նման հնարավորությունը։ Մի հարց, իսկ ինչերի միջոցով այդ 25 կիլոն, պարզապես նստել և ոչինչ չանել ու 25 կիլոգրամ նիհարել։ Նիհարելը և քաշ գցելը մեր մարմնին գեղեցիկ տեսք հաղորդելը, դա ամենօրյա շատ ճանասիրաբար մենք պետք է աշխատենք, որպեսզի մեր արդյունքը լինի ակնհայտ, բայց դա չի կարող լինել 25 կիլոգրամ, որովհետև դա մեծ ստրես կլինի մեր օրգանիզմի համար։ Էլ չեմ խոսում նրա մասին, որ դա չլինի պարզապես մարզումներով և ճիշտ ծնունդով։ Այնուամենայնիվ փորձում ենք պարզել սեղմ ժամանակահատվածում քաշի մեծ կորստի հետևանքները։ Մասնագետի թրուցիկ անդրադարձը հնարավոր հետևանքներին բացատրությունների ու ավելորդ մեկնաբանությունների կարիք չունի։
Նիհարելու համար առաջինը պետք է ճիշտ սնվել, բայց սոված չմնալ, եւ երկրորդը մարզվել։ Այս երկուսը անփոխարինելի են մնում դարերով եւ մինչեւ այժմ շարունակվում է գրագետ նիհարելու կարգը։ Երբ որ կտրուկ նիհարում ենք, իջնում է նաև արյան ծավալը և սիրտը կարծես թե ավելի շատ է աշխատում, քան պետք է օրգանիզմում և առաջանում են սիրտանոթային խնդիրներ, ճնշման տատանումներ, արիթմիաներ։ Ամենալուրջ խնդիրը դա ստամոքսի վրա է, քանի որ ավելի շատ ստամոքսահյութ է արտադրվում, քան պետք է օրգանիզմում, և խոցային խնդիրներ ենք ունենում, էրոզիաներ, խոցեր։ Հաջորդ խնդիրը կարող է հորմոնալ դիսբալանս գնալ։ Բացի այդ, ոչ ճիշտ նիհարելու, կտրուկ սնունդը սահմանափակելու հետևանքով նիհարելու արդյունքում վիտամինային լուրջ դեֆիցիտ է առաջանում, և մարդը կարող է ունենալ հոգնածություն, դեպրեսիաներ, մազաթափություն, չոր մաշկ և այլն։ Բացի այդ, մաշկային խնդիրներ, մաշկը պետք է հասցնի արագ քաշի հետևից կրճատվել, իսկ եթե շատ կտրուկ է լինում քաշի անկումը, մաշկը չի կրճատվում և թարամում է։ Մասնագետները հիշեցնում են, որ տեղեկատվության արատության ու բազմազանության պայմաններում հարկավոր է կրկնակի զգոնություն դրսևորել, նիհարելու մեծ ցանկությունից առողջությանը լուրջ հարված չհասցնելու համար։ Նաև ավելորդ չի լինի բարեկազմ դառնալու երազանքը հիմնավորել միայն առողջ լինելու որոշմամբ։ Ի վերջո, գեղեցկության ամենից արդարացված ու նաև շահեկան նորաձևությունը առողջությունն է։ Ես արդեն խոհանոցում եմ և մենք շարունակում ենք խոսել արդեն ոչ միայն համեղ, այլ նաև օգտակար սննդի մասին։ Այսօր իմ հյուրերն են դոկտոր Սրճարանի ավագ խոհարար Նարեկ Հայրապետյանը, որ ամբողջ ընթացքում ինչ-որ մի բան պատրաստում է, չի կարող, անգամ մեկ րոպե չի կարողանում հանգիստ կանգնել, և իհարկե մեր էնդոկրինոլոգ Աննա Խաչատրյանը, ողջույն։ Եվ մենք այսօր խոսելու ենք մի այսպեսի լուր սպիտակ մարդասպանի մասին, որի անունը աղջ է, որի անունը Շաքար է։ Փորձենք հասկանալ իրականում, եթե մենք գնահատենք, որն է ավելի վտանգավոր, Նարեկին երկուսն էլ դուր չեն գալիս, ինքը այսպես դրած էս տաշում է, չգիտեմ ինչ էր տաշում, Նարեկին չէ իր տաշում, գետնախնձոր, հիմա կսկսի գազար տաշել։ Աննա ջան, եկեք այն ամենից վերադառնանք մեր շաքարին։ Աղ թե շաքար, որն է ավելի վտանգավոր ձեր կարծիքով։ Երկուսն էլ վտանգավոր են, չափի հարց է ընդամենը։ Երկուսն էլ պետք է չափի մեջ օգտագործել։ Լավ, հիմա եկեք փորձենք հասկանալ, մի շատ հետաքրքիր թեմայի շուրջ ենք մենք այսօր զրուցելու, որտեղ բոլորը գիտեն, որ շաքարը շատ չի կարելի օգտագործել, վնասակար է, բայց իրականում այսօր կան շատ շաքարի փոխարինիչներ։ Եկեք հասկանանք, դրանք ինչ են իրենցից ներկայացնում, ովքեր են այդ փոխարինիչները, մեզ պետք են, պետք չեն, օգտագործենք, չօգտագործենք։ Շաքարի փոխարինիչների թեման հատկապես ակտուալ է, որովհետև ունենք ճարպակալման, շաքարային դիաբետի բուժման խնդիր, և պարզ ածխաջրերի, այսինքն շաքարի սահմանափակումը բուժման հիմնակետերից է և քաշի նվազեցման հիմնակետերից է հանդիսանում։ Սակայն քաղցրակերների համար շաքարի բացառել սննդակարգում ստրես է, դրա համար այլ ընտրանք գտնում են փոխարինիչների մեջ, բայց ոչ միշտ է, որ շաքարի փոխարինիչները կարող են անվնաս լինել օրգանիզմի համար, կամ շաքարից ավելի վատ լինի, և կարող են նույնիսկ կալորաժով ավելի բարձր լինել, քան շաքարը։ Այդպես եթե գրած է 0 կալորիա, եթե գրված է 0 կալորիա, դա նշանակում է, որ կալորաժը 0 է, բայց հենց կոնկրետ խոսքը գնում է քաղցրացուցիչների մասին, որոնք արհեստական ճանապարհով են ստեղծվում 200-ից 100 անգամ։ Դրանք միացություններ են քիմիական, որոնք ստեղծում են քիմիական ռեակցիաների միջոցով, այսպես ասեմ, և իրենց քաղցր հատկությամբ գերազանցում են շաքարին 100-ից 200 անգամ, իրոք մեծ մասը 0 կալորիա ունի, այսինքն էներգետիկ արժեքը ցածր է, սակայն կան հետազոտություններ, որ դրանք կարող են ոչ այնքան բարենպաստ ազդեցություն ունենալ օրգանիզմի վրա երկարատև կիրառման դեպքում։ Դրա համար թեկուզ քաղցրացուցիչը, եթե ընտրել եք, պետք է շատ սահմանափակ և քիչ ժամանակ օգտագործել։ Իսկ իրականում ցանկալի է ուտելիքը, այսպես ասեմ, սահմանափակել կամ քաղցրի պահանջը բավարարել մրգերի միջոցով կամ գոնե չրերի։ Մենք այսօր պատրաստելու ենք աղցան,
Որի համար օգտագործում ենք 3 հատ գետնախնձոր, 3 հատ վարունգ, 1 հատ գազար, 100 գրամ գունավոր կաղամբ, համեմ մաղադանոս կես կիտրոնի հյութ, սպիտակ խունջուտ, 1 ճաշի գտալ աղ և պղպեղ, այստեղ ոչ մի քաղցր բան չգտա, ուզում եմ հասկանալ։ Դե գազարի քաղցրությունը չեմ կարծում, թե բավարարի մնացածին այսպես քաղցրացնելու համար, այ ինչ եք ուզում ապացուցել, ուզում եք ապացուցել, որ անգամ ոչ քաղցր սնունդը կարող է համեղ լինել։ Ոչ քաղցր սնունդը կարող է համեղ լինել եւ ուզում եմ նաեւ սրանով եւս մեկ անգամ շեշտ դնել գետնախնձորի կիրառման վրա, որովհետեւ գետնախնձորը, ինչպես օրինակ ցիկորին, պարունակում է ինուլին, ինուլինը արդյունաբերության մեջ կիրառում են ֆրուկտոզայի ստացման համար, ինուլինը նաեւ օրգանիզմ փոխակերպում է ֆրուկտոզայի, սակայն ֆրուկտոզան եւս օգտագործելը պիտի լինի սահմանափակ ֆրուկտոզայի օգտագործումը։ Այսինքն նույն այդ ճարճատուկը, այսինքն նույն այդ ցիկորին, որ կա, շատերը հիմա այսպես շատ քանակով սկսել են օգտագործել, ու ասում են մենք շաքարի փոխարեն ցիկորին օգտագործում։ Ցիկորի կարելի սահմանափակ պետք է օգտագործել, որտեղ ինուլինը, որը հանդիսանում է ֆրուկտոզայի նախանյութ, պարունակվում է նույն ճարճատուկում, բայց ինուլինից սինթեզվում է ֆրուկտոզա, իսկ օրգանիզմը թեկուզ ֆրուկտոզան դարձնում է ի վերջո գլյուկոզա։ Այսինքն այնպես է չի, որ սա լրի բան վնաս է։ Լրի բան վնաս չէ, միանշանակ եւ էներգետիկ արժեք ունի։ Մենք ունենք մի հատ շատ հետաքրքիր խոտ, կոչվում է մեղրախոտ։ Այո։ Եվ եթե ինչ-որ մեկը երբեմն փոքրցել է, ամենափոքրիկ տերևը անգամ կարելի է դնել բեան մեջ եւ ֆանտաստիկ քաղցր է սպես։ Շատ սա ինչ է իրականում։ Ստիվիոզին է պարունակում մեղրախոտը, որը եւս քաղցրացուցիչ է, օգտագործում են ստեվիայի արտադրության մեջ, եւ կարելի է օրինակ օշարակ պատրաստել մեղրախոտի բույսից, թուրմ պատրաստել եւ դա կիրառել որպես քաղցրացուցիչ սուրճերի թերի, բայց էլի սահմանափակ քանակությամբ։ Էլի չենք կարող ասել, այ ինչ քան ուզում եք օգտագործեք, ոչ մի վնասակար բան չի։ Առհասարակ սննդակարգում թեկուզ մրգերը, որոնք բնության կողմից են ստեղծված, եւս սահմանափակ պետք է օգտագործել։ Եթե դրանք քաղցրեն։ Ու ցանկացած միրգ։ Իսկ մեր աղցանը կարելի է առանց սահմանափակումների ուտել։ Առանց սահմանափակումների ոչ, բայց օրը մեկ անգամ կարելի է։ Դե ինչ հարգելի հեռուստատողներ, կարծեմ, որ ձեզանից յուրաքանչյուրը հասկացավ, թե ինչ են իրենցից ներկայացնում շաքարի փոխարինիչները։ Իրականում ասել, որ դրանք բացարձակ անվնաս են, որ դուք դրան կարող եք անվերջ օգտագործել ու դրանով լուծել շաքարի, այսպես քաղցրի խնդիրը, չէ։ Ցավոք սրտի դա այդպես չէ, որովհետև դրանք էլ ունեն իրենց բացասական կողմերը եւ ամեն ինչ պետք է օգտագործել չափի մեջ։ Իսկ մենք ձեզ առաջարկեցինք այսօր պատրաստել մի աղցան, որը իհարկե քաղցր չէ, բայց իր օգտակար հատկություններով կարծում եմ բավականին բարձր է եւ գեղեցիկ եւ համեղ։ Իրականում ես գիտեմ այս աղցան, այն բավականին համեղ է, նրա համար անհրաժեշտ է 3 հատ գետնախնձոր, 3 հատ վարունգ, 1 հատ գազար, 100 գրամ գունավոր կաղամբ, համեմ մաղադանոս կես կիտրոնի հյութ, սպիտակ խունջուտ, 1 ճաշի գտալ աղ եւ պղպեղ։ Փորձեք եւ վստահ եմ, որ շատ շուտով այն կդառնա ձեր ամենասիրած աղցաններից մեկը։ Շնորհակալություն մեր մասնագետներին, շարունակեք դիտել բուժինֆո։